առաջնահերթությունը չէ։ Ձեր իշխանության համար, այս կառավարության համար ո՞ն է մեկ առաջնահերթությունը։ Իմ անձնական կարծիքով Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության թիվ 1 առաջնահերթությունն է, պետք է լինի Հայաստանի առասարակ անվտանգային միջավայրի ապահովումը, որտեղ շատ մեծ նշանակություն ունի տնտեսությունը։ Եվ ցավոք սրտի երկար ժամանակ տնտեսությունը, ներդրումները արտաքին քաղաքական բլոկի համար տասնամյակներ շարունակ չեն եղել առաջնահերթություն, եւ իմ կարծիքով ամեն դեսպանի առաջ ամենա չափելի եւ ամենա կարեւոր խնդիրը, որ մենք պետք է դնենք, ինչքան ներդրում կարող ենք մենք ավելացնել այդ երկրի հետ առևտրատնտեսական հարաբերություններում, այսինքն այդ երկրից դեպի Հայաստան, եւ ինչքան առևտրաշրջանառությունը պետք է ավելանա։ Ես կլինեմ անկեղծ, բազմաթիվ ոչ ոք նման բան չասեց եւ դուք ինձ խանգարում եք, բազմաթիվ դեսպանների հետ ես հանդիպում եմ, այսինքն դեսպանները ինձ հետ հանդիպում են, խնդրում հանդիպում են, եւ բոլոր դեսպանների հիմնական օրակարգային հարցը դա իրենց երկրի եւ Հայաստանի առևտրատնտեսական հարաբերությունների զարգացումն է, Հայաստանից, Հայաստան իրենց կողմից, իրենց տեսանկյունից արտահանում ունենալն է, եւ այսպես շարունակ։ Եվ ես կարծում եմ, որ եւ ես գիտեք, անվտանգային հարցը լուծվում է այն ժամանակ, երբ որ ինվեստիցիա է գալիս, երբ որ տնտեսությունը զարգանում է։ Ոչ մի հարց չի լուծվի, այդ թվում նաեւ ձեր նշած հարցերը, քանի դեռ տնտեսությունը պատշաճ մակարդակի վրա չէ։ Ուզում եք հարցեր լուծենք, պետք է տնտեսությունը զարգանա, պետք է ներդրումներ լինի։ Ցեղասպանության հետո ցեղասպանության հարցը, ես ասում եմ բոլոր հարցերի մեջ առաջնային հարցադրումը, առաջնային իրավիճակը դա տնտեսությունն է։ Տնտեսության հարցը, երբ որ լուծվում է, ինքը իր հետ անվտանգության հարցերն էլ է լուծում, մշակույթի հարցերն էլ է լուծում, կրթության հարցերն էլ է լուծում, առողջապահության հարցերն էլ է լուծում, մեր երկրի միջազգային դիրքի հարցերն էլ է լուծում, ամբողջ խնդիրը նրանում է, որ տասնամյակներ շարունակ Հայաստանում սխալ քաղաքականություն է վարվել, այդ թվում նաև դպրոցական դասագրքերի մակարդակով, դա է պատճառը, որ ձեր համար խորթ է այն ամենի ինչ որ տեղի ունենում։ Մեր երկրի բոլոր դժբախտությունների պատճառը նա է, որ դուք եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ցավոք սրտի, մենք էլ չէ, ես էլ իրենց հետ տասնամյակներ շարունակ կերակրվել ենք ինչ որ բաներով, որի արդյունքում որպես կանոն տեղի ունենում պետության կորուստ։ Երբ որ դա, այո, դասագրքի մեջ ամենակարևոր բաները որոնք են, որ պետք է երեխեքը սովորեն։ Պետության մասին պատկերացումները, բյուջեի մասին պատկերացումները, կառավարման համակարգի մասին պատկերացումները, տնտեսության, բիզնեսի մասին պատկերացումները, ձեր սա ամենաֆունդամենտալ խնդիրն է։ Արտաքին քաղաքականության կարևոր խնդիրը պետք է լինի, առաջին խնդիրը՝ տնտեսություն, ինվեստիցիա, ներդրումներ, առևտրաշրջանառության ավելացում։ Երկրորդ խնդիրը՝ տնտեսություն, ինվեստիցիա, ներդրումներ, առևտրաշրջանառության ավելացում։ Երրորդ խնդիրը, եւ այսպես շարունակ, մնացածը դրանք մնացածը Արցախը փիսն է, հա, եթե մնացածը ուրեմն բոլոր ձեր ասած բաների հետևանքը եղել է այն, որ մենք չենք մտածել տնտեսություն, ինվեստիցիա, արտաքին առևտրի շրջանառություն։ Իհարկե, իսկ դուք ասում եք Արցախը փիսն է, հա՞։ Իհարկե հաջողում ենք, Հայաստանի Հանրապետությունը 21 թվականին ունեցել է 5.6% տնտեսական աճ, 22 թվականին ունեցել է 12.7% տնտեսական աճ, 23 թվականին ունեցել է 8.3% տնտեսական աճ, 24 թվականի առաջին կիսամյակում ունի 6.5% տնտեսական աճ, եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում եւ կառավարության ծրագրում գրված է, որ միջինում մենք պետք է ունենանք 7% տնտեսական աճ հնգամյակում, եւ այս պահի դրությամբ մենք միջին 7% տնտեսական աճից առաջ ենք։ Սիրելի գործընկերներ, ֆինանսային նախարարը ոչինչ չի ասել, այլ նույն բանը, ինչ որ ես։ Լավ չեք հասկանում։ Գալյանը ձեր քաղաքական դիմանդամը։ Հիմա Թուրքիան։ Այո, իհարկե։ Ու դատախազ դատախազ տեղական, լավ նայ։
եթե մի պաշտոնյա նշանակվում է արտադրության նախարար եւ եղել է արտադրության նախկին փոխնախարար, իհարկե ինքը Գրիգոր Մինասյանը ձեր քաղաքական դիմանը եղել է, իհարկե եղել է, բայց ի՞նչն է խնդիրը Իրան իրադեմ ստորագրավակազմ արկելի գործընկերներ, պարոն Մինասյան, ես այդ հարցին պատասխանել եմ արդեն մեկ անգամ, չեմ զլանա եւս մեկ անգամ, ուղղակի ձեր փոսքերը իրա պատասխանել եմ, նորից եմ կրկնում, չեմ զլանա եւ նորից մեկ անգամ եւս պատասխանել, ինքն է դյունգել, հիմա ի՞նչ նշանակում է քաղաքական թիմի անդամ լինել չլինել, երբ որ մենք որոշակի փոփոխություն ենք, այն փոփոխությունը տեղ ունենում կառավարությունում, դա նշանակում է որ որևէ անձ քաղաքական թիմի անդամ չէ, իհարկե ոչ։ Իսկ ես ձեզ Գյումրիում քաղաքական վենդետա կար։ Ոչ, բացարձակապես մեզ համար եւս անակնկալ է եղել գործընթացը, բայց մենք հենց դրա համար ենք ուսակցաշինությանը շատ մեծ ուշադրություն դարձնում, մենք տարածքային կառույցում ունենք, թիմ ունենք, մեզ համար մենք պատրաստ ենք նաեւ ընտրությունների, որովհետեւ հենց ինչու ենք մենք ուսակցաշինության այդպեսի ուշադրություն դարձնում, տարածքային կառույցներ ստեղծում, տարածքային կառույցների խորհուրդներ ստեղծում, որովհետև ըստ էության հենց այդ տարածքային կառույցի եւ տարածքային կառույցի խորհուրդը մեր նախընտրական ցուցակը պետք է լինի կամ ցուցակի մեծ մասը, հետեւաբար այս առումով մեր դա որպես process անակնկալ էր, բայց բնականաբար Գյումրին հանրապետության երկրորդ քաղաքն է եւ process-ները որ ուղղությամբ էլ գնան մենք պատրաստ ենք։ Մենք սպասում ենք մեր գործընկերներին, առաջիկա օրերին Արաբական Միացյալ Էմիրություններից կգան մեր գործընկերները եւ մենք կվերջնականացնենք աշխատանքները, այսինքն այստեղ երկկողմանի process-ը դիտեք, միայն մենք չենք, իրենք էլ կան եւ ինչ որ հարցեր էին առաջացել, պետք է գային կարծեմ այս օրերին, մի քանի օր հետո կգան։ Պարոն Պապրան, ես հուսով եմ, որ թե շահագործվի ամուսարը, եւ ես ներողություն, ես հասկացա դրա համար եմ ասում, ես սխալ բան ասեցի, Մազդարի մասին էր, հիմա ամուսարի մասին, ինչ որ ասեցի դա Մազդարի մասին, ներողություն եմ խնդրում, հա, իսկ ամուսարի հետ կապված նույնպես հիմա գործընթաց կա, մասնավորապես ներդրողների ֆինանսավորման հետ կապված process-ների մեջ ենք մենք, այսինքն ներդրման մի մասը, ֆինանսավորման մի մասը արդեն իսկ պատրաստ է կա, մյուս մասը դեռ գործընթաց կա, այսինքն որոշակի process կա վարկավորման, դա հուսով ենք որ կավարտենք այս տարվա ընթացքում եւ ես շատ մեծ հույս ունեմ որ նվազագույնը գոնե 1 երամսյակ եկող տարի արդյունահանում կունենանք, եթե հաջողվի 2 երամսյակ ունենանք, շատ ավելի լավ եւ ավելի լավ տնտեսական արդյունք կունենանք, քան այն ինչ որ նախանշել ենք հաջորդ տարվա համար։ Դուք ասացիք, որ առաջնային ներդրումը ներդրումը բաժնե տոմսերի վիրաբերումը ինչ է ցկցվում։ Որ բաժնե տոմսերի։ Բանի Լիդիան Արմենի։ Դա բոլորը իրար հետ փոխկապակցած գործընթաց է, այսինքն մենք ինքներս պայմանավորվել ենք որ բոլոր հարցերը կլուծենք, այդ թվում նաև այդ հարցը մեկ փաթեթով, այսինքն չկա այդտեղ այդպիսի առանձնահատուկ որևէ բան, արգելի գործընկերներ, ես ազգային ժողովի պետք է ասեցի, հազարն առնվազն ճանաչումը առաջնահերթություն այս պահին չի, որտեղ տնտեսությունը պետք է զարգանա, իսկ հնարավոր չի բարել այնպիսի քաղաքականություն, որ մեկը մյուսին չհակադրվի, հատկապես որ խոսում ենք ցեղասպանության մասին, որը շատ կարևոր է նաև այն առումով, որ պետք է միջազգային ճանաչում ստանա դատապարտում, որպեսզի նմանատիպ դեպքեր այլևս չկրկնվեն։ Արգելի գործընկերներ, որպեսզի նմանատիպ դեպքեր չկրկնվեն, պետք է Հայաստանը լինի ուժեղ, Հայաստանը որպեսզի լինի ուժեղ, ուրեմն պետք է ունենա ուժեղ տնտեսություն, հետևաբար ձեր նշած բոլոր հարցերի պատասխանը նորից տնտեսություն, ոչ մի ուրիշ պրոբլեմ աշխարհում չունի այլ պատասխան, քան տնտեսությունն է եւ փողը։ Շնորհակալ եմ, ես ներողություն եմ խնդրում։ Հա, մեկ վերջին տնտեսության զարգացմանը նպաստում է 38 միլիոն դրամով Լոնդոնում էքսպոյի մասնակցելը։ Արգելի գործընկերներ, մեկ տաղավարով տնտեսության
Այո, երբ որ մենք խոսում ենք դիվերսիֆիկացիայի մասին, երբ որ մենք խոսում ենք արտահանման մասին, դա նշանակում է, որ հայկական ապրանքները պետք է այլ երկրներում տեսանելի եւ ներկայանալի լինեն, ինչ ապրանքներ ցուցադրում։ Մասնավորապես գինու մենք մասնակցել ենք, մենք մասնակցելու ենք նոյեմբերի 5-ին։ Մասնակցելու ենք տարբեր միջոցառումների եւ շարունակել ենք մասնակցել։ Վերջերս Փարիզում Սիալին ենք մասնակցել, որտեղ բազմաթիվ մեր արտադրողներ մոտ ավելի քան 2 տասնյակ արտադրողներ ներկայ են եղել եւ բավականին լավ արձագանքներ կան, արդեն իսկ պայմանավորվածություններ, պայմանագրային նախնական process-ներ են սկսվել։ Ինչպես պետք է հայկական ապրանքը հայտնվի, օրինակ Մեծ Բրիտանիա, եթե ոչ Expo-ի միջոցով, այսինքն մենք պետք է ապրանքը տանենք, բայց կարծեմ տուրիստական զբոսաշրջան, բաթնտես չեն հարկված այս զբոսաշրջությունը։ Այսինքն Նյու Յորքում մասնակցել ենք գինու Expo-ի, տուրիստական Expo-ի մասնակցենք համացանցի զարգացման պարագայում Expo-ները ավելի նպատակահարմար են։ Ակելի գործընկերներ, եթե համացանցի զարգացման պարագայում Expo-ները չունենային դերակատարում, մենք մեծ դժվարությամբ տեղ չէինք ճարի այդ միջոցառումներում։ Մինչև մեկ միջոցառման հիմա Գալֆուդ, կներեք, հիմա Գալֆուդ միջոցառումն ենք կամ Գերմանիայում կամ միջոցառում ենք ուզում մասնակցենք, տեղերի 90%-ը դա հաջորդ տարի է լինելու։ Ա տեղերի 90%-ը արդեն իսկ սպառված է բոլոր այդ միջոցառումներին, ինչպես են կազմակերպությունները մարքեթինգի համար գումար ծախսում, որպեսզի իրենց ապրանքը առաջ մղեն։ Պետությունն էլ պետք է ծախսի, եւ այդ բոլոր գումարները բաց են, թափանցիկ են, հրապարակային են, պետական բյուջեում ամրագրված են, եւ այդ ծախսված ծանիշների արդյունքում Հայաստանի Հանրապետության արտաքին առևտրաշրջանառությունը 2 անգամ ավելացել է։ Շնորհակալություն։